Ինչու Նիկոլ Փաշինյանը Արարատի մարզ այցի ժամանակ Տիգրանաշեն չգնաց? Չեմ կարող ասել։ Ինքը այնքան մնագամ բազմաշերտ մարդ է, իր Արարատը հասկանալ դժվար է։ Ուղիղ չէ էլի։ Իր ամեն Արարքի տակ 3-4 շերտ կա, որը ինձ օրինակ ես ինձ հասարակ մահկանացուեմ համարում դժվար է հասկանալ։ Իսկ գուցե դա կապ ունի, որ Տիգրանաշենը խոսում է, որ հանձնվելու է։ Կարող է եւ կապ ունի։ Նրա համար եմ ասում, ինքը այնպիսի մարդ է, իր արած գործերը միանշանակ հասկանալ շատ դժվար է։ Մանավանդ ոչտորության համաձայն միան տալիս ենք, հենց որ բան չենք վերցրել։ Հա, ես չգիտեմ ինքը երբ գնաց Արարատի մարտ Տիգրանաշեն, ինչու չգնաց, բայց չի կարա գնա։ Ինչու՞։ Որովհետև ինքը այնպես է աշխատում, որ մեր Տիգրանաշենը կամ մեր սահմանակից բոլոր գյուղերը ինքը ուզում է մեզանից անջատի։ Իր մտադրությունը, իր աշխատանքն է դա ցույց տալիս։ Այսինքն մտադրություն ունի Տիգրանաշենը հանձնելու, դրա համար չի գնացել։ Դուք հասկացում եք, որ մտադրությունը կա, որ դա կարող է որոշ ժամանակ հետո դառնալ իրականություն։ Երևի պետք է։ Ինքը ավելի լավ գիտի, քան մենք։ Ես տեղյակ չեմ հետևում իր գործողություններին, անկեղծ ասած հոգեկան առողջությունը չի երիկում իրան, այդքան որ նայեմ իրան, տեսնեմ իրան, ընդհանրապես լսեմ իր ձայնը, կամ չի հետաքրքրում, ինքը Հայաստանի շահի հետ ոչ մի առնչություն չունի, անհայրենիք, եւ հուսով եմ, որ ինչեւ մայր տաճարի վերաուծումը նա այլևս չի լինի իշխանության ղեկին, հուսանք ու սպասում։ Երևի մութան կներ կա, ամենայն դեպս իրաքաղաքականությունը աններելի է, որովհետև անհասկանալի է գուցե, լավատեսություն չկա նրա գործնեության մեջ։ Ես չգիտեմ, չեմ իմացել, ուր այցելել է աղջիկը։ Իրան ծամենի սպասել է, ինչ ասա։ Ես Նիկոլին չեմ համարում ինձ ղեկավար։ Կարծում եմ, ինքը ինչ կարելի չի անել։ Այդ խոսքը Տիգրանաշենի մասին է, սահմանամերձ։ Եկեք հարա բաղը տվեց, հիմա Տիգրանաշենն է մնացել։ Հենա Տավոշի 4 հատ գյուղա տալի։ Ինչու՞ մարդ։ Տիգրանաշենն էլ է տալու։ Իհարկե ամենից հարուտ է։ Ես չգիտեմ, որ Նիկոլը գնացել է։ Չեմ կարող ասել։ Գուցե խուսափում է հանդիպել Տիգրանաշենի բնակիչին։ Ինչի համար պետք է խուսափի։ Խոսում է, որ Տիգրանաշենը եւս այդպես բան չի կարող լինել։ Ինչու Նիկոլ Փաշինյանը Արարատի մարզայցի ժամանակ Տիգրանաշեն չգնաց։ Դե ախմախա։ Գնա ինչ անի։ Ումա պետ вообще Նիկոլ Փաշինյանը։ Ավանան դեպս լավ բան չեմ կարասել, իրա ասեն ես։ Ինչու՞։ Որը դու լավը չի։